Նկարելը բոլորն են նկարում, բայց հետո երբ դպրոցն ավարտեցի, տեսա, որ այս ուղղությամբ կգնամ, շարունակե։ Ախասխայի Վարդան Քայֆիջյանի անվան ստեղծագործողների միությունը ստեղծվել է 2011 թվականին, պաշտոնական գրանցումը ստացել է 2012 թվականին։ Հիմնական խնդիրներն ու նպատակներն եղել են Ախացխայում ապրող հայ արվեստագետների և գիտնականների կյանքին ու գործունեության վերաբերյալ միջոցառումներ անցկացնել։ Մեր այս ցուցասրահում ցուցադրել ենք Ախացխայի նկարիչների գործերը։ Այստեղ այս անկյունում իմ աշխատանքներն են։ Այս աշխատանքները հիմնականում ուսանողական տարիների բնանկարների էտյուդներ են։ Այս դրվագի աշխատանքները իմն են և այն անկյունն էլ իմ աշխատանքներն են։ Իսկ սրանք Վահրամ Գայֆեդյանի աշխատանքների ռեպրոդուկցիաներն են, կրկնօրինակները։ Այստեղ ցուցադրված են Հովսեփ Հարությունյանի աշխատանքները։ Հովսեփ Հարությունյանը եղել է Վահրամ Գայֆեդյանի աշակերտը։ Մեր մյուս տաղանդավոր նկարիչներից երիտասարդ նկարիչ Բաղդասարյան Միքայելի աշխատանքներն են, որը բնակվում է Ծիրագյուղում։ Ինքը մասնակցել է Երևանի, Թբիլիսի ցուցահանդեսներին, այս աշխատանքները ցուցադրվել են Թբիլիսում և Երևանում։ Հաջորդ աշխատանքները Բաղդասարյան Սարգիս, ինքը ևս Ծիրագյուղից է, Սահարյան Արամ, նա Նոխրեփ գյուղից է, չէ, Պամաճ գյուղից է։ Այս նկարը նկարել եմ Երևանում ուսանողական տարիների ժամանակ։ Հին Երևանն է, շատ նման էր մեր Ախացխայի կտուրներուն, դրա համար այս նկարը ինձ շատ հարազատ է։ Հաջորդ աշխատանքը մեր Սաֆարայի անտառներում ընկերներով գնացել ենք, Ճեճլագյուղի նկարները, հիմնականում էտյուդները, որոնք կարել եմ շատ կարճ ժամանակում։